Առավոտը սկսվում է սուրճից։ Եպետ ես հանեմ ձեր շտացիվի վրայից։ Ուրեմն, առավոտյան, ես խմում իմ սուրճը, սուրճը, որևոր թափվել է ինչպես միշտ, ջուրս խմեցի, այս ենց բաժակով ահագին մեծ ջուր եմ խմում, ես հեջ, գիշեր մոմ եմ վարում իդեպ, ես բաժակիս մեջ, ամողջովին մոմա մեջը պետք է մաքրել, այստեղ ես միատ մեխակ ունեմ, մեխակ, այդ շատ ադրուս գալիս, իմ նարվերի վրա իմ սենյակում ազդում եմ ենակ ես երկուր շտեպցել նրա։ Հիմա անցնենք ամենակարևորին ստրելկաներին, ստեղ կարող ձեզ հետ չխոսեմ, որտև մի քիչ բարդ է, կհանդիպենք արդեն ստրելկաներով։ Ուրեմն ստրելկաները կսեցի, բայց մի քիչ ծայրերը շատ եմ կսել, ոչինչ դրանք կմաքրեմ, հիմա անցնում ենք այս սրան, կոնտուրը արեցինք, շրտներք, վերջ, ազդում այս նարայրից, բայց ոչինչ։ Պարտադիր, հակայս կապույտ ջինսից, բաչկոնիկը, կուրտկան և վերցնում եմ ես պարուսակը սկոժումնի, որտև կոշիքներ սել ես ունի և այսին ծակնուց, վերլիս պատրաստեմ գնացին շուտ ուշանդում։ Ահա, որ ուշացել եմ։ Մի խոսքով ես հասել եմ ու դա սարդին սկսել է, ուղակի էր մենք ամեն օր, քանի որ առավոտյան լվանում ենք մեր լսարանը, այդ ամբողջ թասի ջուրը թափվել է գետնին ու հիմա չի լինում քայլել, դրա համար սպասում ենք դասը խոսքել մեզ հետ, սպասում ենք, համ էլ կարողանում խոսքեմ, որ դասը սկսի։ Այս էլ մեր տեսարանը մեր լսարանից, դեպի Սարյան գնացող, այս հիմարժեք, որ դեմ սիրում, լույս զվիր, այս էլ մեր լսարանը, շատ նուս մռայլ, չէ ուղակի լույս չի կա, բայց տեղ շատ սիրում հատեղ կա, այս պատը, սենց գրքեր ենք կացվել, Մարինկաս է եկել, եկեք ծանոթացնեմ, արի, ուրեմն, իմ Մարինկան, արեզ լույսը ազդում եմ, Մարինկան իմ ամենամտերի մարդկանցից մեկն է, որոնք շատ քիչ են, մենք նենք ուրսում ենք սովորում, Մարինեն գրում է, նույնիսկ ինձ համար մի հատ գործ ունի գրած, որը պետք է դարձնենք բեմական կամ էկրանային գործ, չգիտեմ, վերջ, գնացինք, հանդիպենք դասի ժամանակ, այո։ Դնեմ սեղանին, այդ պարոյությությունը ոչինչ հիմա լարված եմ, որպեսի դաստանդը սենց է, եթե դու սրեմ լավես դաստանդը չի, այս են չի, հանգիս չի։ Հիմյանյան շարջում, թոչ բասարում իչ, եստեղ չէ որման համայա։ Հերիքի կստա։ Ուրեմն սա վերլուծություններ են հոգեբանական, որ մենք ազգային տեսանքն ես ազգի, որպես ժողովուրդ, մենք մի քիչ բաց ենք, օրինակ, որ ասենք թե գնում ենք, ես դե շատ եմ եղել, 32 օր եղել եմ, մանավապ ապրել եմ, վերս Բալտիկա մի տարի, կես տարի Ռիգա, մի տարի Կաունաս, մի տարի Մոսկվա, կես տարի Նովոսիբիրսկ ու շրջագայություններով իբր, ես զգացել եմ, որ հայերի մեջ գոյություն ունի մի բան որ անեն, ուզում են սաղ իմանան, դու կուն գործ արա, հասկանում, ես եմ օրինակի համար ասում իր մասին ավելի շատ, քան թե դու գիտեք նույնիսկ, ես օրինակ, դուք այդ կամ չգիտեք, որ ինքը տենց տաղանդ ունի, օրինակի մեջ, իսկ տաղանդը պետք է նկատել, հոգևորում է մարդ, ինչ է,
ինչի՞ չի ոգևորի։ Եթե ասեմ, թե ես մի քիչ ինձանից մի ես կամ բան եմ ներկայացնում, ես ասում եմ ինքն էլ վստահվում է, ինձ հետ ոգևորում է։ Ուրջ եմ, Կամիլ Սահակյան, Կարքին Մարդ։ Մեր դասը վերջացավ բեմական շարժման, հիմա պետք է բեմական խոսք լինի։ Այստեղ ես հենց նոր կպցրեցի մեր շուտ ասելուկները, որոնք պետք է ասենք, որտեղ դասախոսը ասել էր, որ պապին ծուր երբոր ուզենանք օգտվել, արագ միանգամից գանք ու կարդանք։ Այդպես հիմա ջուր եմ խմում, պետքը շատ ջուր խմեմ։ Այսօր լուսամ, դասերից հետո կմնամ ու այդօր կվեմադրեմ, իդեպ դա արդեն դխքնել է, իսկ հա մենք դասերի ընթացքում, կարես դու պատմես, որ մենք շիրմաների հետևը օրինակ քնում ենք առանձին իրարից։ Շիրմաների հետևում մեր կովրիկներն ենք գցում, հեսեն, բարձն էլ դնում ենք և քնում ենք, որովհետև օրվա մեջ շատ ենք օգնում։ Սենց առանց առաջում, ինչում առաջում առաջում ես, ողնը մեկոր երկին կարգում գալար ուղում ես, ուղում ես, ուղում ես, սկսվում ա։ Սրասիս է ենացում, բեմական խոսք երկու ժամ։ Ոպա, ուրեմն, բեմ խոսքի առաջին ժամը վերջացավ, մենք ահագին հոգնեցինք, որտև լիքը բանարցինք, սիչ վատնը լիսը։ Հիմա գնում ենք արագ խանութ, ուտելու բան առնենք ու հետ գնանք լսարան, 10 րոպե դասը միջոցում ենք, տենց գնանք տեսնենք ինչ ենք առնում։ Ահա, որ սովածեմ, վիճնև ու պանիրով բան եմ ուտում, ինչ ենք ուտում։ Ինչ-որ կնել չա պետք ասկ։ Ինչ-որ կնել չա պետք ասկ։ Ուրեմն, մենք նորից գնում ենք խանութ, բայց հիմա գնում ենք կոֆե վերցնելու, որտեղ ընդմիջում եղավ տենց մի քիչ, որտեղ արդեն անհատական գործերին ենք անցել։ Մարենի հետ գնում ենք կոֆե առնենք, գնանք նստենք մի քիչ եղանակը վայելենք։ Այդպես բաներ, շոպակա։ Ես խմում եմ, ինչ եմ ենք խմում, կարամելը։ Մենք վերցրեցինք երկու հատ մակ, իրականում ես զզվում եմ ես մակերից, բայց դե ուրիշ կոֆե ստեղ չկա։ Ծիծաղը ընդհանրապես չեկավ։ Չեկավ մի ծիծաղը։ Այդպես բոլոր ընկերուհիներն այսպիսին են, հումորան էլ չգիտեն, ես իրանց եմ քաշում։ Ինչքան կարելի ինձ պատճել։ Սա մեր լսարանի կեղտոտ պատերն են, շիրմաներն են նույնպես կեղտոտ, սա գոնե սև է և չի երևում վրայի կեղտը։ Սա մեր հայելին է, որը դասերի ժամանակ դասախոսները պահում են, որովհետև չի կարելի հայելու մեջ շատ նայել։ Սա մեր դաշնամուրն է, սա մեր գրատախտակն է, որի վրա գրված են փորձերի ժամերը։ Սա մեր սեհաններն են, որը այո, մոխրամանն է։ Այստեղ եղել է Մարինան։ Այստեղ դատար կաման է ձողիկով, հա։ Այստեղ էլ ինչ կա։ Սա փոշե հատիկ է, դժվար կարողանանք ֆիքսել, բայց կարծում եմ ձեզ կհետաքրքրի այս փոշե հատիկը։ Սա ես զիպիլներ ունենք, այսպեսի փոքր չափերի մոլեկուլները ֆիքսում են։ Անժելայի դրանք շատ կարևոր են։ Dangerous woman. Գնացինք, համպիտակից ջուր է գալիս։ Միրապե, պամադ է սկսում, որ հավիտ ես։ Դավե, համպիտակից ջուր է գալիս։ Նորից չէ խիկա։ Են ում յարն է նստաց ալիս, հոնգուր հոնգուր են սարում։ Սյոր չէ։ Հայ, բայց ո՞վ են գերպում։ Չէ, Մարի, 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 ազմաշան։ Մարի, ազմաշան։ Միատ էլ, ինչ է գերչում։ Բոբի գջուր մի էրա։ Նավայ։ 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 Բոբի գջուր մի էրա, բոբի գջուր մի էրա, պուշկը մտնի ոտը, գյարջան կեղնի աման յարա։ Հետո
Zarzınga, zarzınga, tok zınga. Zarzınga, zarzınga, tok zınga. Barengi, şere lusınga. Barengi, şere lusınga. Այսպիսով մենք ավարտեցինք մեր դասերը եւ հիմա եկել է արդեն փորձի ժամը։ Մենք պետք է էտյուդի փորձանենք։ Հիմա դուք կարող եք տեսնել, թե ինչպես են անցնում էտյուդի փորձերը։ Չեմ կարծում, որ ամբողջ process-ը կթողնեմ, որը պետք է ճար։ Մի խոսում են։ Զգաս։ Չեմ կարծում, որ ամբողջ process-ը վարտամ այդպեսը փոխեմ։ Դա քրքիր կլինի, բայց ինչ-որ հարցը կտեսնեմ։ Ոնց է դրանք հատյակեն ես դիտում, դրս մի կիլոգրամ շաքար։ Եվ դուք կտեսնեք այդ փորձի process-ը ընթացքում։ Ամբողջը միջ եք տեսնի, ինչ որ հատված կտեսնեք, եւ քանի որ շատ արդ հարցնում եք, թե ոնց են։ Սեյն պրոցեսը սա մի մասն է, ընդամենը կան շատ լիքը ուրիշ առարկաներ, որոնք որ անցնում ենք մենք այս ինստիտուտում այո։ Ինչ է եղել այդպես դեմքով էս։ Կան իմ հոտդոգները։ Բարի ախորժակ։ Հասցնելու համար կատարել իմ ամբողջ տնային աշխատանքը, որը պարունակում է հետևյալը. Անգիր, կարդալ, մի քսան էջ, մի բանը ներպարունակում,
etüdս գրել, այսօր դուք իմ ամբողջ օրը տեսակ, ինչքան հնարավոր էր։ Սկսենք վերդից։ Օրը ժառանգեր պատնեշների վրայից, անխորտակերի պատը, անխորտ կրվեր է դեռ։ Օրը քուրը ստարուա։ Դժվար է ժամին բեմական խոսքանելը։ Ես շատ հաճախ սիրում եմ միացնել մոմա ու մոմի լույսի տակ գրել մտքերս, որովհետև մի տեսակ մթնոլորտ է սա ստեղծում, ի տարբերություն էլեկտրական լույսի։ Միացրել եմ Ֆեդերիկո Ֆելինիին, եթե գիտեք, կինոռեժիսոր, իր սաունդթրեքը ու այնտեղ տարբեր ֆիլմերից տարբեր երաժշտություններ իր հետևից գնում, որովհետև մի քիչ ավելի տարբեր է, երբ որ կոնկրետ, ասենք, ֆիլմային մթնոլորտից դուրս բերված երաժշտություն ես լսում, քեզ միանգամից այդ մթնոլորտի մեջ է գցում։ Վերցնում եմ այս բլոկնոտս և գրում եմ բոլոր մտքերս կապած էտյուդների հետ։